խոսքը տրվում է հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ, ազգային ժողովի հոիդա խմբակցության ղեկավար ընկեր Վահան Հովանեսյանին, մեր Վահանին։ Շնորհակալություն, բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես որպես կանոն իմ ելույթները սկսում եմ բոլորին դիմելուց, ամբողջ հանրությանը, հավաքվածներին, նաև նրանց, ով այս ամենը կտեսնի հեռուստատեսությամբ, բայց այս անգամ ես ուզում եմ մի քիչ փոխել սկիզբը եւ ուզում եմ խոսել կոնկրետ մարդկանց հետ, որոնք մի մասը զգալի չափով գտնվում են ահա այստեղ այս հրապարակում։ Ես ուզում եմ խոսել բոլոր նրանց հետ, ովքեր այս կամ հարևան ընտրատարածքում լինելու են մեր հանձնաժողովների անդամները, առաջին հերթին հանձնաժողովների անդամներին եւ հետո նաեւ դիտորդներին եմ ուղղում իմ խոսքը։ Մենք տեղյակ ենք, որ ձեզ արդեն սկսել են զանգել, անհանգստացնել, առաջարկել գործարքներ, այո, ես տեսնում եմ ինչպես են համաձայնվում ինձ հետ այստեղ ներկա բոլոր նրանք, ովքեր տեղյակ են դրանից։ Տեղյակ ենք, որ գործարքներ են առաջարկում, փող են առաջարկում են հնազանդվել եւ կատարել իրենց պատվերը։ Հանկարծ չսխալվեք։ Ինչու եմ ասում հանկարծ չսխալվեք։ Ձեր գոնե կյանքի փորձը ասում է արդեն, երբ մի անգամ դրանց առաջ ծնկի եկար, դրանք էլ կոկորդդ բաց չեն թողնի, մինչև վերջ կստրկացնեն, մինչև վերջ հալումաշ անելով կոչնչացնեն մեր արժանապատվությունը։ Մի անգամ պետք է ասել ոչ, պետք է ասել հեռու իմ դռնից, հեռախոսս մոռացեք, ես պատասխանատու եմ միայն իմ խղճին եւ Հայաստանի Հանրապետության օրենքին։ Գնացեք, ընտրվեք, ոնց որ կարող եք։ Իսկ ոնց կարող են։ Եթե ազնիվ ու արդար ընտրություն լինի, ինչպես կարող են ընտրվել նրանք, ովքեր միշտ ընտրվել են ձեզանից գողացած, ձեզանից կորզած փողերով։ Ինչ են նրանք ձեզ տալիս։ Լավ է, ինչ են նրանք ձեզ տալիս։ Եկեք միասին հաշվենք, պարզ թվաբանության դաս։ Տալիս են ենթադրենք 20,000 դրամ ձայնի համար, հնազանդության համար, միտեղ հանձնաժողովում աչք փակելու համար, միտեղ ինչ-որ բան չնկատելու համար, հլու հնազանդ ստրուկ դառնալու համար վճարում են 20,000 դրամ։ Ընտրվում են 5 տարով, պատգամավորը 5 տարի է պատգամավոր։ 5 տարին բազմապատկած 365 օրով անում է 1825 օր, այսինքն օրը 8-ից 10 դրամ է նա ձեզ վճարում լռության համար, հլու հնազանդ լինելու համար, ինչով են սպառնում, որ աշխատանքը կխլեն ձեզանից, որ աշխատանքը, էդ ինչ եք աշխատում, որ, էդ ինչ են տալիս, որ սպառնում են ձեզանից խլել, ժողովուրդ, իրենք հասցրել են մեզ այն վիճակի, որ մենք էլ կորցնելու բան չունենք, էդ ինչ պիտի մեզանից խլեն, արդեն ամեն ինչ մեր ձեռքից խլված է, դրա համար է այս մեծ արտագաղթը, որի մասին խոսում են, դրա համար է այս հուսալքությունը, դրա համար են մեր հայրենակիցները դադարել իրենց ճակատագիրը սեփական հայրենիքի հետ կապելուց, որովհետև այս հայրենիքում էլ ապագա չեն տեսնում, ասպարեզ ինքնադրսևորվելու չեն տեսնում, եկեք այդ ամեն ինչը հետ վերցնենք, մի անգամ հրաժարվեք այդ օրեկան 10 դրամից, մի անգամ այդ վախը սրտներիցդ հանեք, ամսի 6-ին կսկսվի հեղափոխությունը, ոչ թե կավարտվի, նոր կսկսվի, ամսի 6-ին դուք կգնաք, կսկսեք հեղափոխությունը ձեր արդար քվեներով, ամսի 6-ին ձայնը կտակ 4-րդ համարին հայ հեղափոխական դաշնակցությանը եւ ամսի 7-ից հեղափոխությունը կսկսվի, կանցնի մի տարի ու դուք չեք ճանաչի այս երկիրը, չեք ճանաչի այս շենքերը, չեք ճանաչի այս միջավայրը, ձեր սեփական հարևանների դեմքերը չեք ճանաչի, կանցնի մի տարի եւ այս բուլվարով, այս կանաչի մեջ կքայլեն բոլոր նրանք,
եթե ոչ բոլորը, գոնե շատերը, ովքեր հեռացել են մեր հայրենիքից, ոչ թե որտեղ վատ են ապրում, ոչ թե որովհետև սոված են, հայ ժողովուրդը ֆինանսապես, ֆիզիկապես շատ ավելի դժվար ժամանակներ է ապրել, այսօր հույսն են սպանել, հավատն են սպանել, այսօր սպանել են անարդարությամբ, անարդարությունը ամենուր, դատարաններում, աշխատանքի վայրում, անարդարություն թաղապետարաններում, անարդարություն նախարարություններում, ամենուր եւ այդ անարդարությունը հուսալքություն է առաջացնում, ազատությունը արդարություն կբերի, ազատությունը կարող է բերել միայն դաշնակցությունը, որը եւ արդարության գինը գիտի, եւ ազատության գինը գիտի, արդարության համարել է արյուն թափել, ազատության համարել է արյուն թափել, ու եթե պետք կլինի միշտ էլ դրան պատրաստ է, միշտ մենք դրան պատրաստ ենք, միշտ պատրաստ ենք զոհաբերվելու մեր ժողովրդի համար, բայց եթե մեր ժողովուրդը ամսի 6-ին գնա ու ճիշտ քվեարկի, ոչ մեկի զոհաբերվելու կարիքը չի լինի, ես վստահ եմ մենք կստանանք խաղաղ երկիր, մենք կստանանք արդար երկիր, ազատ երկիր եւ նույնիսկ նրանք, ովքեր այսօր կոչվում են մեծահարուստ, նույնիսկ դրանք երջանիկ կլինեն, որովհետեւ վերջապես կհայտնվեն արդարության դաշտում եւ պարտավոր չեն լինի լպստելու իշխանության կոշիկները, որպեսզի պահպանեն իրենց հնարավորությունները։ Վերջապես ժողովուրդ ամբողջ աշխարհում հասարակությունը բաղկացած է երկու անհավասար շրջանակներից։ Մեծ շրջանակը դա ամբողջ բնակչությունն է։ Փոքր շրջանակը աշխատատուները, մեծահարուստները եւ ուժեղները։ Կամիացյան, որը պարտավոր է այս երկու շրջանակների մեջ արդարություն, բալանս եւ հավասարություն պահել։ Դա իշխանությունն է։ Մեր երկրում իշխանությունը անցել է ուժեղի, հարուստի կողմը, պաշտպանում է միայն իրան, կեղեքելով սեփական ժողովուրդը, կեղեքելով ու թալանելով են մեծ շրջանակը։ Իսկ մենք մեծ շրջանակից ենք։ Մենք պահպանելու ենք եւ պահպանում ենք մեծ շրջանակի շահերը եւ այդ շահերով կպահպանվեն արդեն բոլորի շահերը։ Եվ ուրեմն այն իշխանությունը, որը չի հասկացել, որ իր դերը հավասարություն, հավասար պայմաններ բոլորի համար ստեղծելու մեջ է, այդ իշխանությունը պետք է հեռանա եւ կհեռանա, եթե դուք ամսի 6-ին հավատալով մեզ գնաք եւ քվեարկեք դաշնակցությանը եւ դրա ծրագրերին։ Ես պատասխանատու եմ մեր ընտրական ծրագրի եւ խոստումների համար։ Ասել ենք, որ հնարավոր է ստեղծել 200,000 աշխատատեղ, որքան էլ քմծիծաղով ու շպիտով դրան վերաբերվեն այսօրվա իշխանավորները, ես ձեզ երաշխավորում եմ, որ դա հնարավոր է, դա հաշված է, մինչև վերջին աշխատատեղը հաշված է, որ կարող ենք կրկնապատկել աշխատավարձերը, կարող ենք ստեղծել աշխատատեղերը, կարող ենք երիտասարդներին բնակարան տալ, դա հնարավոր է, իսկ քմծիծաղով դրան վերաբերում են նրանք, ում ձեռնտու չի, որ դուք աշխատատեղեր ունենաք, որովհետև եթե դուք ազատ, հանգիստ, ապահոված աշխատանք ունենաք, դուք կդադարեք ստրկանալ նրանց առաջ, իսկ այդ իրանց ձեռք չի տալիս, դրա համար իրենք պետք է գնան, իսկ նրանց փոխարեն պետք է գան ազնիվ մարդիկ, պետք է գա Արտուր Եղիազարյանը, որ այստեղ կանգնած է, Արտուր Եղիազարյանը վաղուց ժամանակն է, որ ներկայացնի ձեզ խորհրդարանում։ Հիմա փորձենք հասկանալ, ով կարող է նրանից լավ ներկայացնել ձեր շահերը, երբ Հայաստանը եւ հայ ժողովուրդը վտանգի մեջ էին, ով առաջիններից գնաց ճակատ հայրենիքը պաշտպանելու, Թեյլերյան ջոկատի կազմում, հələ դեռ սովետական միություններ, ով ընդգրկվեց ու գնաց ճակատ կռվելու, Արտուրը գնաց, երբ անհրաժեշտություն դարձավ սկսել շենացնել Ղարաբաղը, սկսել մեր ազատագրված տարածքներում նոր աշխատատեղեր, նոր շունչ, նոր ոգի բերել, ով ստեղծեց հիմնադիր եղավ մեր վարժարանի
Շուշի քաղաքում Արտուր արեց Եղիազարյան, երկար տարիներ էլ եղավ փոխտնօրենը այդ վարժարանի, ով ունի ավելի լավ ադմինիստրատիվ փորձ, տարբեր գերատեսչություններում աշխատելով, սոցապում աշխատելով, ով ավելի լավ գիտի սոցիալական պահանջները իր ժողովրդի, ձեր սոցիալական պահանջները, իրանից լավ ով գիտի, ով կարող է նրանից լավ ներկայացնել ձեր շահերը ազգային ժողովում։ Ես ձեզ վստահեցնում եմ, այսօր ոչ ոք, այսօր նրանից լավ պատգամավոր ոչ ոք չի կարող լինել այս տարածաշրջանից։ Իսկ գիտեք ինչու, ինչով է նա տարբերվում։ Միգուցե կանելի մարդիկ, որոնք կրթություն են ստացել, ինչ-որ բաներ գիտեն, ես դա չեմ ժխտում, բայց Արտուրի տարբերությունը նրանում է, որ նա երբեք կաշառք չի վերցրել ու երբեք կաշառք տալով չի ստորացրել ոչ մեկին, և հենց դրա համար էլ նա պետք է հաղթի, և ես խնդրում եմ ձեզ, ես պահանջում եմ ուղղակի, այս անգամ արդարությունը հաստատելուն նպաստեք ձեր քվեներով, քվեարկեք Դաշնակցությանը, քվեարկեք Արտուր Եղիազարյանին, շնորհակալություն։ Իմ ընկերը Արտուրը, ինչպես գիտեք, էլի իրան ինձնից լավ երևի գիտեք շատերդ այստեղ, շատ համեստ մարդ է և չուզեց երևի իր իրական բոլոր հնարավորությունները այստեղ բացել և դրսևորել, բայց ես դες վստահեցնում եմ, եթե ձեզ ազգային ժողովում ներկայացնի նա, ձեր ամենօրյա, առօրյա կյանքը կբարելավի նկատելիորեն։ Իսկ դրա համար պետք է միայն մեկ բան, հերիք է վախենալ, էլի վերջապես ինչից եք վախենում, ումից եք վախենում, ումից եք վախենում, տակը թռչող ժողովուրդ են դրանք, մի անգամ պինդ կանգնեցինք կփախնեն, վերջանա այս ամեն ինչը, ինչքան կարելի է, ես ձեզ վստահեցնում եմ, ոչ մեկիդ ոչ կարող են պատժել, ոչ մեկիդ ոչ մեկի գլխից մաս չի ընկնի, մենք կանգնած ենք, մենակ մի վախեցեք, գնացեք ձեր խղճի մտոք, ընտրությունը կատարեք, և եթե ձեր խղճի մտոք անեք դա, ես վստահ եմ, որ Դաշնակցությունը կհաղթի ու ոչ միայն դուք կլինեք պաշտպանված, այս երկիրը շատ ավելի անվտանգ կլինի։